Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-531 եւ հայաստանյան 060 351131 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ կյանքի իրավունք իրավապաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Ռուզան Ադանալյանին։ Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի պատրոնում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարև ձեզ Տիկին Ադանալյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Սիրով։ Տիկին Ադանալյան, անդրադառնանք քարոզարշավին։ 2 օրից հետո ընտրություններն են եւ ներկայիս իշխանությունը փաստորեն նորից ցանկանում է ընտրություններին, այսինքն մասնակցում է ընտրություններին եւ մեծ հույս ունի, որ հաղթելու է, վերարտադրվելու է։ Հիմա հասկանանք այս իշխանության օրոք ինչ ունեցանք արձանագրված, որ հիմա կարծես թե վստահ են, որ նորից շարունակելու են մեր բարեկեցիկ կյանքը ապահովել։ Նիկոլ Փաշինյանը խոստանում է, որ բոլոր ոլորտներում ունենալու ենք հաջողություններ, խաղաղություն ունենք եւ հիմնականում շեշտադրում անենք դատաիրավական համակարգին, քանի որ միշտ այս հետ այդ համակարգի խնդիրների մասին ենք խոսել։ Այս քարոզարշավը մարդու իրավունքների եւ ժողովրդավարական չափանիշների տեսանկյունից ինչպես կգնահատեք։ Վերադառնամ ձեր հարցի սկզբի մասին, արդեն 8 տարի է, այս իշխանությունը գործում է, երկրի ղեկին է եւ այս 8 տարիների կարծես ամբողջական կերպարը ամփոփ մենք տեսանք այս քարոզարշավի ընթացքում։ Այդ ամբողջ 8 տարիների ընթացքում ինչ որ կատարվեց Հայաստան պետության ներսում, բնականաբար ընտրությունները ոչ միայն ներքաղաքական, այլև հասկանալի է, որ ունի նաև աշխարհաքաղաքական կոնտեքստ, այնուհանդերձ այն ինչ որ կատարվեց հենց հեղափոխության օրվանից 18 թվականից, որը ինչպես արդեն բոլորին է հայտնի, կասկածելիորեն այդ Թավշյա հեղափոխությունը բնականաբար ուներ քողարկված այլ ենթատեքստեր, որը մենք հետո ժողովուրդը հետո կամաց ուշքի եկավ եւ հասկացանք, որը որից հետո է։ Եվ այդ ամեն ինչի ամբողջական կերպարը հիմա երևում է քարոզարշավի ժամանակ։ Ես չթվարկեմ, որովհետև բոլորը գիտեն եւ պատերազմը, եւ Արցախի հանձները, եւ Արցախում ապրող մարդկանց սեփականության կորուստը, հողի կորուստը, եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության կորուստը արդեն իսկ վերջնական հետևությունների է հանգեցրել։ Նաև աշխարհի տարբեր անկյուններում են խոսում այդ մասին, դրսի հայերը, Սփյուռքը, նաև այլ ազգիներ, այլ երկրների ներկայացուցիչներ, տարբեր հոդվածներ կան հրապարակված, որտեղ արտահայտված է տվյալ անձանց կարծիքը, ենթադրությունները, ինչու՞ չէ նաև քաղաքական կարծիքները։ Եվ ակնհայտ է, որ Հայաստանը տապալվում է, այսինքն, եւ գտնվում է անդունդի եզրին։ Հիմա այս քարոզարշավը ինչ ունի մեզ ասելու, բնականաբար ստեղծվել են կուսակցություններ, ուժեր, որոնք ունեն իրենց առաջնորդները եւ ներկա պահին հետևելով այս քարոզարշավին, ինչի համար եմ ասում ամփոփվեց կերպարը, որովհետեւ օրինակ սկսենք իշխող ուժից, ներկայացուցիչը բնականաբար Նիկոլ Փաշինյանն է, ՔՊ-ի ներկայացուցիչ, ղեկավար, եւ քարոզարշավից ինչ ենք հասկանում մենք, ՔՊ-ի ամբողջ ընթացքում բացի վեճից, վիճաբանությունից, քաղաքացիների հետ ընդհարումներից, տարբեր տեսակի երկրի ղեկավարին ոչ հարիր լեքսիկոնից, բառապաշարից, այլ բաներ չենք տեսնում։ Կոնկրետ ես, իմ կարծիքը հետևյալն է, կարծում եմ շատերը կհամաձայնեն ինձ հետ, որ որևէ ծրագիր, որևէ ինչ-որ հեռանկարային գաղափարներ ես չեմ տեսնում։ Մարդիկ մոտենում են, արտահայտելու իրենց փողոքը, կամ մարդիկ էլ մոտենում են գովաբանելու համար, սենց ընդունենք ընդհանուր տեքստի մեջ նայենք, բողոքող մարդիկ օբյեկտիվորեն բողոքում են, եւ մարդիկ, ովքեր երեխաներ են կորցրել, զինվորներ են կորցրել, տարբեր պատճառաբանություններով եկել հանգել են այն կետին, որ ի վերջո հանդիպում են վարչապետի հետ, որովհետև դժվար էր նրա այդ հանդիպելը այս անձանց համար, 1-2 անգամ 44 օրյայի հերոսներին է հանդիպել ու իր խոստացածը չի կատարել ըստ վերջինների հայտարարությունների, եւ ընդհանուր առմամբ հիմա ինչ վիճակ է, մարդիկ հարմար պահն են ընտրել, քանի որ Նիկոլն ասում է ինձ ընտրեք, մեզ ընտրեք, որպեսզի մենք գանք եւ նորից շարունակենք մեր քաղաքականությունը
Մեր ծրագիրը, ես կասեի դրսից մշակված ծրագիրը, պատվերը դրսից, հիմնականում Ալիևյան եւ թուրքական պատվերները ի կատարածելու, մարդիկ մոտենում են իրենց խնդիրները հայտնում, նա վիճաբանության մեջ է մտնում, գիտեք, չթվարկեմ ծնողների հետ, այլ անձանց հետ եւ կարծում եմ, որ դրանք ուղարկվածներ են կամ հեռացնում են, կամ ասում են տարեք, այո, տարեք տարածքից, ուղարկվածներ են եւ այլն, սա արդեն տրենդ է դարձել։ Այո, ձեզ ինչքան փող են տվել եւ ես հանգել եմ նաեւ հետեւությունների, որ այստեղ կա նաեւ մի խումբ, ինչպես երաշտական գործիքավորման ժամանակ, հա, կան գունային էֆեկտներ եւ այլն, գունային էֆեկտներ են ստեղծում, ձայնային էֆեկտներ, մի խումբ քաղաքացիներ, ովքեր կարող են աղմկել եւ խլացնել, հա, բողոքող անձի ձայնը, որպեսզի անցնեն Նիկոլ Վարչապետ, ձայնարկություններ, այլ ինչ որ երջանիկ ձայներ հանելու, ինչ որ մթնոլորտ ստեղծելու համար։ Օրինակ, այս քարոզարշավի, քանի որ խոսք գնաց այս մասին, զոհվածի մայրը մղկտալով ասում էր, սև սիրտ էր բերել որպես սիմվոլիկ, քանի որ Նիկոլը այս ամբողջ ժամանակահատվածում ամեն ինչ արեց այս երկրի ու ժողովրդի նկատմամբ, բայց զուգահեռ սրտիկ էր ցույց տալիս։ Հիմա նույնը կարելի անել իր նկատմամբ, այսինքն մերժել իրան եւ սրտիկ ցույց տալ, այդ նույն մարտավարությամբ վերաբերվել։ Հարցը այն է, որ այս ծնողի լացի ու կոցի մեջ, ով մղկտալով ուզում էր հայտնել այն ամեն ինչը, իր դժգոհությունը, իր զոհված երեխայի եւ մյուս տղայի հետ կապված խնդիրների մասին, ով կարծեմ բանտարկված էր թե ինչ, որքանով հիշում եմ, սկսեցին ծափահարել մեր հայրենակիցները, սկսեցին սուլել, եշկել, պարել, չգիտեմ ինչ ուրախ ձայներ հանել, որպեսզի խլացնեին այս մոր վիճակը եւ նա ավելի հունից դուրս եկավ, ավելի հուզվեց այս կինը եւ այս ողբերգության վրա ծափահարել, ուրախանալ, թե իբր դա աջակցություն է Նիկոլի նկատմամբ, սա սարսափելի ողբերգություն է, սարսափելի, այսինքն այն անձինք, ովքեր նշանակված են, բնականաբար չէ, այդ անձանց հատուկ հանձնարարություն է տրված, որպեսզի քարոզարշավի ժամանակ, եթե մեկը մոտենա ու ճիշտ բան ասի Նիկոլին, կինը ճիշտ բան էր ասում, չէ, կարող է ինչ-որ մրոտում էր Նիկոլին, ինչ-որ քաղաքական իրագործունեությունից էր բան ասում, անմեղ կին եկել էր իր հոգու ճիչը, իր բողոքը, իր ունեցած այն ամբողջ հավաքված կուտակված ցավն ու տառապանքը ասելու երկրի վարչապետին։ Կինա Դանալյան, բայց քարոզարշավի ժամանակ եղել են նաև դեպքեր, երբ Նիկոլ Փաշինյանը խոնարհվել է այդ ծնողների, այսինքն միշտ չէ, որ այդ ծնողներին թույլ չի տվել իրեն ավելի մոտ լինել։ Նույնիսկ քարոզարշավի ժամանակ ծնողազուրկ մայրերը շնորհակալություն էին հայտնում Նիկոլ Փաշինյանին բերած խաղաղության համար։ Համաձայն եմ ձեր հետ, որովհետև տեսանյութերը արձանագրված են, այո, կան ծնողներ, ես պիտի ասեմ, որ շնորհակալություն էին հայտնում այն բանի համար, որ իրենց տղաները զոհվել էին հանուն ոչնչի, այսինքն Արցախը հանձնելուց եւ այդ հողի համար այրուն թափած տղայի ծնողը շնորհակալություն էր հայտնում Նիկոլին, ում տղան այրուն էր թափել ու Արցախը հանձնվել էր։ Ես ուզում եմ հասկանալ այս շնորհակալության տրամաբանությունը, հա, գաղափարը ինչու՞մ նա կայանում։ Եթե հանձնվել են հողը, որի վրա զոհվել է իր տղան, որի այրունը շաղախված է այդ հողի հետ, ու հիմա տղան չկա, ո՞րն է սրա գաղափարը։ Սա ենթադրում է, որ սա ուղղակի ինչ որ շնորհակալական մթնոլորտ ստեղծելու, ես ուղղակի ապշած եմ այդ ծնողի բարոյահոգ, ես չեմ ուզում վիրավորել որևէ մեկին, բայց ծնողի բարոյահոգեբանական վիճակի մասին եմ ուզում գաղափար կազմել, բայց չի տեղավորում իմ ուղեղի մեջ, չեմ կարող հասկանալ։ Գուցե նա է, որ խաղաղություն կա եւ մյուսների որդիները չեն զոհվելու։ Գիտեք ինչ, խաղաղություն չկա։ Ես դա իմ կարծիքն է, որովհետև եթե խաղաղությունը պիտի լինի տարածքներ հանձնելու դիմաց, դա խաղաղություն չի, դա ինքնական թշնամուն հանձնվել է։ Այսինքն պատկերացնենք մի օբյեկտիվ իրավիճակ, պրակտիկ իրավիճակ, որ պատերազմ է, կողմը հանձնվում է, հա, պարտվում է եւ պիտի հանձնվի ձեռքերը վերհանած, սա այդ խաղաղությունն է։ Այսինքն մեր ժողովրդին ղեկավարը արժևից գնալով, ձեռքերը վեր պարզած, ինքը հանձնվելով գնում է, տարածքներ է տալիս ու գնում է, հետևում թողնելով իր ժողովրդին։ Սա ինչպես կարող է բնութագրվել որպես խաղաղություն, սա պատրանք է։ Եթե դու քո երկրի ամբողջականություն խախտում ես, մարդկային կորուստները արդեն ունեցել ես մեծ քանակությամբ, սահմռկեցուցիչ քանակությամբ, դու ժողովրդին նվիրել ես ճակերտներով եռաբլուր, սարսափելի է, դա խաղաղություն չի։ Դա մարդկային տառապանք է, որի վրա շարունակում է կառուցել թշնամու ճարտարապետությունը, առ այն, որ Արևմտյան Ադրբեջան է Հայաստանը եւ ադրբեջանցիները իրենց թեզերով, իրենց պատրաստակամությամբ, իրենց պաշտոնական բարձր մակարդակներով թիվ 1 ղեկավարով հայտնում են եւ
բավականին մեծ աշխուժություն է այնտեղ տիրում, որ իրենք վերադառնալու են իրենց հայրենիք։ Վարչապետը հերքում է այդ թեզը, նույնիսկ երեք բանավեճի ժամանակ եւս մեկ անգամ հայտարարեց, որ դա կեղծիք է եւ Նարեկ Կարապետյանին մեղադրում էր նույն Արման Թաթոյանին, որ դուք եք այդ թեզերը տարածում, դա սուտ է, կեղծիք է, չի լինելու։ Իմ գնահատմամբ սուտ ասում է վարչապետը, որովհետև նրա ասած ստերը այնքան ակնհայտ են, որ եթե մենք թվարկենք իր ասած ստերը, ձեր հաղորդումը չի բավականացնի, անգամ մի քանի հաղորդումներ անհրաժեշտ կլինեն եւ դա շատ երկար շարան է լինելու ստերի, որովհետև ամեն մի ստից հետո, երբ կառավարության նիստում, ԱԺ-ժողովներում եւ այլն, իր արժեվ դնում են իր ստերը, ակնհայտ սուտ, բոլորս լսել ենք, հրապարակված սուտ, նա անցնում է իր կրուտիկների տարբերակին, փորձում է շեղել, բայց մարդիկ, խելահաս մարդիկ, ու մանկապարտեզի երեխաներ չեն այս ժողովուրդը, հասկանում են, չէ, որ դու խաբեցիր, սուտ ասեցիր, հիմա որ մի ասածն է արել, հեշտական սուտն է, ես այդպես եմ գնահատում, եթե 8 տարիների ընթացքում ամեն բան կառուցվել է ստի վրա, այս անգամ կարծես թե վարչապետի հաշվարկները պիտի փուլ կան եւ սխալվում է իր հաշվարկների մեջ, որովհետեւ այսքան կուտակված ստերից հետո, եթե մեր ժողովուրդը նորից փորձի ընդունել որպես ճշմարտություն առայն, որ նման բան չկա, արևմտյան Ադրբեջան չկա, 300,000 ադրբեջանցիների վերադարձ չկա, ով է այս մասին ասել, չկա նման գաղափար, այս գաղափարը 1000 անգամ շեշտադրվել է թե ադրբեջանցիների կողմից, թե մամուլում է հրապարակվել, եւ այո, դրանք հաստատված տեղեկություններ են։ Եվ եթե հաստատված չէին, ապա Նիկոլն ինչու է ասում զբոսաշրջության համար են գալու։ Սա արդեն այն ասածի կրուտիկն է քիչ առաջվա ասածս, որ ադրբեջանցիները որպես զբոսաշրջիկներ են գալու։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ քողարկված զբոսաշրջիկների անվան տակ կարող են գալ լցվել ու այլևս չգնալ։ Հիմա որ փորձում է ասել, որ ինքը ճիշտ է, ընտրեք ինձ, ես եկել եմ շարունակեմ այս ամեն ինչը, դա աբսուրդի ժանրից է, դա անհնար է։ Իմ պատկերացմամբ եւ կարծում եմ ինձ նման միլիոնավոր մտածող մարդկանց պատկերացմամբ Փաշինյանի վերընտրվելը ներկա պահին դա աղետ է լինելու, վերջնական աղետ է լինելու, սպառելու, ոչնչացնելու այս երկիրը եւ այս ժողովրդին։ Այսինքն այս մարդու խաղաղությունը իմ պատկերացմամբ կայանում է նրանում, որ բերես են սարքեն խառնուրդ ազգ, թե մեծամասնությամբ ադրբեջանցիներ, հələ 300,000 է, ասված է, Աստված գիտի 300,000-ը թե պլյուս էլի քանի 100,000, այնքան որ ոտը փածվեց, այդքան եկան, բնականաբար կասես տեղես ինչ լավ է, էլի կանք, դուք շատ լավ գիտեք այս ազգի աճի թափը, ինչ թափով կարող են իրենք բազմանալ ու զարգանալ, եւ մենք կդառնանք ընդամենը փոքրամասնություն եւ արդեն մենք կդառնանք իրենց մոտ հայկական համայնք, ձևավորված հայկական համայնք։ Այս ամեն ինչը չհասկանալը, ուղղակի ես չեմ պատկերացնում ոնց կարող է մարդը սա չհասկանալ։ Այսինքն մարդիկ ուզում են որոշները, հա, Փաշինյանի աջակիցները ուզում են տեսնել այս ամեն ինչը, վայելել, հա, այս ամեն ինչը, բայց գիտակից մարդը ուղղակի կանխատեսելով, կանխազգալով եւ կատարված մնացած քայլերի համատեքստում անհնար է ուղղակի չհասկանալ, թե մարդը ինչ հանցավոր մեկ այլ գործողության է փորձում գնալ։ Ի վերջո, այս երկրի նկատմամբ տեղի է ունեցել պետական դավաճանություն, տեղի է ունեցել պետական հանցագործություն ժողովրդի պետության ազգի նկատմամբ։ Սա այլևս անհեշտելի փաստ է։ Տիկին Ադանալյան, դուրս գանք Կարճատև գովազդային դադարի, որից հետո ես հարցեր ունեմ կուղեմ ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։
ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին երթերում է։ Տիկին Ադանալյան, ուզում եմ իմանալ, դուք փորձեցիք այս քարոզարշավի ընթացքում մոտենալ վարչապետին, նորից հիշեցնել ձեր գործի մասին, որտեղ նա ամեն դեպքում տեղյակ է Արտյոմի գործից եւ եղել է հնարավորություն Երևան քաղաքում շատ հանդիպումներ է ունեցել, չեք փորձել մոտենալ։ Տեսեք, նախկինում ես ասել եմ, հիմա վերհիշենք, որ ես Նիկոլին Արտյոմի գործով դերևս մոտեցել եմ նախքան վարչապետ դառնալը ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ, բայց դրանից քիչ ժամանակ անց ինքը արդեն հեղափոխություն բան սկսեց, ինքը վարչապետ դարձավ։ Նիկոլին շատ լավ ճանաչում եմ, մենք հանդիպել ենք, հենց Աննա Հակոբյանի միջոցով ենք հանդիպել, շատ արագ կազմակերպվել այդ հանդիպումը առանց սպաների, որովհետև այդ ժամանակ ինքը ընդդիմադիր էր եւ իրեն ըստ իս հաճելի էր երևի պետության հետ կապված հարցերի շուրջ, հանդիպումներ ունենալ, բարձրաձայնել, բայց հանդիպեցինք, խոսեցինք եւ դրանից հետո որևէ լուծում չի ստացել։ Գրավոր հարցեր են եղել մեր միջև եւ այլն, հեղափոխությանը մասնակցել եմ անձամբ իր կողքի հետ քայլել եմ, ինքը շատ լավ գիտի, ես չեմ ուզում ծանրաբեռնել ձեր եթերը, բայց վարչապետ դառնալուց հետո ես ով դու ով։ Ես այդ ժամանակվանից հասկացա, մտածեցի թե ընդդիմադիր է, ինչ կարա անի, հիմա պիտի իշխանություն լինի, արդեն լավ կլինի, բայց դրանից հետո Նիկոլը այլևս անհետ կորավ եւ հիշեցնեմ նաեւ, որ Նիկոլը, որ խապեց ժողովրդին, առաջին ծիծեռնակը ես եմ եղել եւ առաջինը ես եմ բարձրաձայնել, միգուցե մեր հեռուստադիտողներն էլ կհիշեն, որ 2018 մայիս ամսին 18 թվականին, այս օրերին էր էլի համարյա թե արդեն հաղթանակը արձանագրվել էր եւ այլն, ընդամենը 3-4 ամիս անց սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին ես հանրապետության հրապարակում հենց բարձրաձայնել եմ բոլոր լրատվամիջոցների ներկայությամբ, որ Նիկոլը խաբել է ինձ, որովհետև իմ որդու գործով որևէ փոփոխություն չէր եղել։ Դա առաջին ազդակն էր, քանի որ տղայի գործը այնքան զգայուն գործ էր, որ ես չէի կարող ուղղակի փոփոխություն լինելու դեպքում չհասկանալ, չզգալ։ Եվ դա բավարար է, ես հասկացա, որ Նիկոլը խաբել է։ Քարեր նետեցին իմ կողմը, շպրտեցին եւ այլն։ Բնականաբար ուշադրություն չեմ դարձնում, որովհետև ինձ համար կարևոր իմ նպատակն է եւ ես գիտեմ, որ ես ճիշտ եմ։ Ուղիղ է իմ նպատակը, հետևաբար չէի կարող նաև լռել ու չեմ էլ լռելու երբևէ չեմ լռելու եւ արդեն այդ մասին բոլորը իմացան, սակայն շրջանցեցին, չփորձեց որևէ մեկը ասել, թե եղան նաև իմիջայլոց աջակիցներ, ովքեր ի սկզբանե գիտեին, թե որտեղից է եկել Նիկոլը, ոնց է եկել, ում կողմից է կազմակերպված, մարդիկ կային ներսից գիտեին, այդ մենք էինք, որ չէինք հասկանում ու առերևույթ ինչ տեսնում ենք, այդ էինք պատկերացնում, բայց տակից լիքը մարդիկ կային, արդեն այդ տեղեկություններն էլ ինձ հասավ ու ես հասկացա, որ всё абսուրդ է, ուրեմն եթե այդ տեղեկություններն էլ կան տակից
Հետևաբար հիմա 8 տարի պիտի անցներ, որ ժողովուրդը նոր հասկանային։ Ես 8 տարի առաջ եմ հասկացել։ Իսկ ինչ վերաբերվում է մոտենալուն, խոսալուն եւ այլն, ես նշեմ, որ նախ, ինչպես տեսնում եք, Նիկոլը շրջապատված է այնպիսի մարդկանցով, որ պիտի իրանք որոշեն ում մոտիկ թողնեն, ում չթողնեն։ Ինձ բոլորը արդեն ճանաչում են։ Առավել եւս քպայականները բոլորը ինձ ճանաչում են։ Նախ մոտենալու դեպքում բնականաբար չէին թողնելու, ես պիտի աղմկեի։ Ես մտածեցի, որ ավելի լավ է իմ էներգիան խնայեմ եւ անիմաստ տեղը չստեղծվի այդ իրավիճակը եւ բացի դրանից որ ճիշտ ասեմ, շատ ավելի առաջնային է իմ մոտ այն գաղափարը, որ Նիկոլը ինձ համար այլևս վարչապետ չի։ Ես ում մոտենամ, օրինակ մոտենամ ինչ ասեմ, այն գլխից, որ ամեն ինչ իմացել է ու մատը մատին չի տվել, այսքան հրապարակումները իմ տղայի գործը 12 տարի է դատարանում է, քննության է առնվում ու դերևս որևէ քրեական պատասխանատվության ենթարկված մարդիկ չկան, որից 8 տարի Նիկոլի օրոք է։ Ես գնամ Նիկոլին ինչ ասեմ։ Ինձ համար կարող եմ ձևակերպել հետևյալը. Նիկոլն ով է, որ ես գնամ իրան բան ասեմ։ Ինքը ինձ համար վարչապետ չի, ուզում է ճղճղա, ուզում է իրան ճղի, ուզում է հելնի ինչ բառեր ուզում է ասի։ Միևնույնն է, ինքը ինձ համար այլևս վարչապետ չի։ Ես սպասում եմ, որ իշխանափոխություն լինի, ես չգիտեմ ով կլինի վարչապետ, ով կանցնի, ինչպեսի դրսևորում կունենա արտարադատության նկատմամբ, դա ինձ համար անհայտ է, բայց նաև մտահոգիչ է։ Նենց չի, որ ես հենց 100%-ով վստահ եմ ու համոզված եմ, բայց որ Նիկոլը պիտի գնա ու Նիկոլով բան չի փոխվել, դա արդեն ծալելու կողքի դնելու բան է։ Նիկոլին պիտի ծալվի չակեշներով ու դրվի կողքի, այլևս ինքը ինձ համար վարչապետ չի։ Քարոզարշավի ընթացքում իր կողմնակալ վերաբերմունքը ես հասկանում եմ, որ ինքը պայքարում է, որ անցնի, վերարտադրվի, վերընտրվի իր քպեիշնիկներով, բայց սա քարոզարշավը նախ անհավասար մրցակցություն է։ Ակնհայտ անհավասար մրցակցություն, ամբողջ վարչական ռեսուրսներն օգտագործվում է, չհաշված ձերբակալություններ, խուզարկություններ, կալանավորումներ, 3 էր առաջորն են նորից 50 հոգու խուզարկություններ, մարդկանց են ձերբակալել, կանանց, անչափահասների, նաև մի հատ լրագրող տղայի են բանալել։ Արդեն բաց են թողել։ Բաց են թողել, բայց հոգեկան խորը դեպրեսիայի մեջ ա եղել։ Որոնք պետք է ծառայության գնա այդ երիտասարդը։ Այո, կամ հիմա թեկուզ դրսից գալիս են, ենթադրենք պայմանականորեն ընտրելու են ընդդիմադիրներին կամ ընտրելու Նիկոլին։ Հիմա իրանք գիտեն, եկողները ասում են, վայ Նիկոլ ջան, մենք քեզ ենք ընտրելու, ինքը շատ ուրախ դիմավորում են։ Կարան խաբեն, չէ՞, կան ասեն Նիկոլ ջան, մենք քեզ ենք ընտրելու, բայց գնան ուրիշի ընտրեն։ Հիմա էլ կարան մասնակցեն քո բոլոր քարոզարշավներին, քո աչքի լույսը դառնան, հետո գնան ասեն ոչ էլ քեզ կընտրենք։ Վարժանքների են։ Այո, հավաքների են տանում վարժական, որպեսզի բան անեն, մարդկանց աչքը վախեցնեն կամ չգիտեմ ինչ, բայց ես երեք էլ նայեցի օրենքը զինծառայության մասին, մարդուն պիտի վարժանքի տանեն ծանոթագրի համաձայն եւ ըստ իր բնակության վայրի զինվորական կոմիսարիատի, ոչ թե մարդը իջնի օդանավակայան ծանոթագիր տան ձեռքը, ասեն տավայ դու գնում ես բանը վարժական հավաքների, տենց էլ բան լինի, դա ճնշում է ընտրողի նկատմամբ։ Եթե ընտրողն եկել է, ուզում է ընտրի իր ցանկացած մարդուն, հա, տեխնացուին, թեկուզ Նիկոլ, թեկուզ ոչ Նիկոլ, դու իրավունք չունես խոչընդոտելու, դա ճնշում է, դու խոչընդոտում ես ընտրողի իրավունքը, այսինքն այս գլխից դու արդեն քո ջարդը սկսել ես, քո համար էլ են գալիս քեզ ընտրելու։ Կամ այդ մայրերը, որ գալիս են, գլխիտ են մեռնում, ջանիտ են մեռնում, ոտքերի տակն են մեռնում, չգիտեմ ինչ են լինում, բայց մարդկանց խիտ բան չեք անում։ Դրանց էլ ասեք, որ մի ընտրեք մեզ, կամ ձեր ընտրելը կասկածանքի տակ է, որ ասեն ջանուղուր բան եք անում, մեղրածոր բաներ եք ասում, վաղն կարող է ուրիշ բան լինի։ Անենց որ շատ հարաբերական է այս բաները, եւ արտասանած բառերը, եւ իր այդ դիրքորոշումը, չգիտեմ, այնքան խառը վիճակը, անգամ մարդ մտածում է, թե որտեղ կենտրոնացնի իր ուշադրությունը։ Այսինքն ստեղծվել է այն աղմուկ է սա քարոզարշավ չի։ Ընդդիմադիրներից օրինակ ես լսում եմ գաղափարներ, կան ծրագրեր, հրապարակված են այդ ծրագրերը, ամեն ինչ հասկանում ես։ Ես չգիտեմ դրանք ինչքանով կյանքի կկոչվեն, գուցե թղթի վրա կմնան, գուցե չեն մնա, չեմ կարող կանխավ ինչ-որ բան ասել, բայց էդ էլ է ձև ու դիշկ, էդ էլ է մակարդակ, էդ էլ է քաղաքակիրթ մարդու դրված, կեցված, բայց ինքը այնքան վատ բաներ ասում այդ անձանց ընդդիմադիրին եւ առհասարակ ազգային ժողովում ասում ինչքան շուն ու շանգյալ կա, դուք շուն ու շանգյալ եք։ Դուք որևէ կարգավիճակ չունեք։ Վեր եկեք տեղը դրսում է ասում, ոտի տակ չընկնեք, են Արտուր Օսիպյանին էր ասում, լակոտ ոտից տակ չընկնես ու թռածներ, փախածներ, չգիտեմ,
Հիմա այս անձին ընտրողները ընտրողը թույլ է տալիս, որ ինքը կա շարունակի, հիմա գիտեք ինչ, որ Աստված չանի վերընտրվի, ինչ ապր-ցպր բերանա բացելու ինքը, ինչ է ինքը անելու, ոնց է լոջվելու, ոնց է իրան դրսևորելու, էլ արդեն թեմա առնել չի լինի, առանց են էլ առնել չէր լինի իր այդ իրավապահ համակարգի գործող իրանց բռնություններով ու չգիտեմ ինչերով, այնուհանդերձ սա քարոզարշավ է։ Մարդիկ էլ ստիպված կովկասյան ժողովուրդն չեն սիրում խոսքի տակ մնալ, պիտի նույն բառերով հակադարձեն, չէ, ինչքան կարան լռեն։ Ինչքան կարան, այդ էլ է արհամարանք, եթե շրջանցեն, բայց կարող է ինքը այդ որակական հատկանիշը չունի, ինքը չի կարա գնահատի որպես արհամարանք, ինքը կարա գնահատի, որ ինքը ճիշտ էր, այդ դրա համար իրան չհակադարձեցին։ Մարդը կարող է ճիշտնել իր բարձրությունից, չէ, չեժանանալ այդքան, այդ կզասել, մզասել, չգիտեմ ինչ շինել, մինել, չգիտեմ ինչ բառեր ասես օգտագործում։ Բանավեճի ժամանակ նաև հիշեցրեցին Նիկոլ Փաշինյանին իր ժամանակաշրջանում կատարված մահվան դեպքերը, Սոնա Մնացականյանի դեպքը հիշեցրեցին, ընդ որում Արման Թաթոյանին հենց նույն Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր հացբերողի մահվան մեջ։ Գիտեք, հղի կնոջ հետ կապած այն օրը հղի կնոջ էին ծեծում ԿՊ-ականները, այդ ասեցիք մտաբերեցի։ Եթե մարդը հղի կինա կանգնած այնքը գոռում է, ասում է ես հղի եմ, ինձ մի խփեք, բայց մարդուն խփում են։ Հիմա զուգահեռ անցկացնենք ձեր ասած այդ վթարի հետ կապված Նիկոլի Ավտոշարասյան, Սոնա Մնացականյանի ես կասեի սպանության հետ։ Հիմա եթե հղի կնոջը աչքի դեմ մարդ ասում է հղի եմ ու ծեծում է, բայց ավտոյի տակ որ գցեցիք վթարի ենթարկեցիք այդ կնոջը, ինչի մինչև հիմա որևէ մեկը պատժված չի։ Այսինքն իրանք նայում են հղիների հետ էլ չունեն փաստորեն։ Իրանք նայում են ինչքան հնարավոր է կոտորեն, ջնջեն, բնաջնջեն։ Դրա համար էլ ասում է դու ինչ ես ողջ մնացել, այ համբալ, ռադդ քաշի գնա, դու ով ես, ես մնացել կենթանի։ Բայց հələ մեկը հիմա հարցի դուք ինչ եք մնացել կենթանի։ Հետո է շարունակում է ՊՆ նախարար մարդու ծիծաղը գալիս է, մարդ հավես ունենար լիաթոք ծիծաղեր հետ, Սուրեն Պապիկյանի վրա, դա ՊՆ նախարարը, հա, դրան զինվորական համազգեստն ափսոս, որ հագցնես, վերջերս Սեյրան Օհանյանը շատ լավ հայտնեց այդ նահանջելու եւ այլն այդ պատերազմական գործողությունների մասին, նեղ մասնագիտորեն, որոշակի բաներ լսել են, շատ լավ ներկայացեց, որը որանց է։ Հիմա Սուրեն Պապիկյանի խելքը ինչ է հասում զինվորական բաներից, գործառույթներից կամ գործողություններից, ինքը ինչ է հասկանում։ Ինքը բան չի հասկանում, մենակ ուտել խմելով ու լայնությամբ աճելով չի։ Մարդը պիտի գաղափար ներվեշը բանակա քեզ վստահվեր։ Ու նույն խոսքերը կրկնում է Սուրեն Պապիկյանը, ասում է դու ինչ ես ողջ մնացել։ Սուրեն Պապիկյան, դու ինչի անհետ չես կորել։ Դու ինչի գերի չես ընկել, ճիշտ այնքը չի մասնակցել, բայց որպես հակադարձելու միջոց ասեմ, բա դու ինչի չես զոհվել։ Դուք ինչ ասել, դուք մենակ ուտել, խմել, տրզելով եք զբաղված, մեկ էլ ինչքան հնարավոր է երկրի բյուջեն օգտագործեք, պարգևադրվեք, չգիտեմ ինչ վարչապետ պենդեր անեք, տրճիկ տակ ձեր համար, չգիտեմ, չեմ պատկերացնում, սա ինչ ղեկավարման ձև է, սա ինչ մթնոլորտ է, սա ինչ իրավիճակ է։ Հո մենակ ուտել, խմել ու տաշի տուշի անելով չի։ Կամ այս քարոզարշավին, որ այդքան հյուրասիրում են վարչապետին, բան չունեմ ասելու, գյուղի մարդիկ են հիմա մտածում են, որ հյուրասիրում։ Դե մամուլում ինչ որտեղ լուրեր տարածվեցին, որ ԿՊ-ականներն են այդ ամենը նախապես պատրաստում։ Հա, ես էդ էի ուզում ասել։ Ուզում եմ ասել, թե արդյոք դրան զուգահեռ, հա, մեկ այլ ճանապարհով չի այդ ամեն ինչը արված, որպեսզի ցույց տան, թե ոնց են գլխների վրա դիմավորում, հա, Նիկոլ Փաշինյանին, բայց ամենուր թեկուզ եւ իրենց միջոցներով, իրենց այդ ծրագրերով արված, ամենուր բանա, ոչխարի միսա խորոված փարտիա, խաշլամա փարտիա, ոչխարի մսով այրունով տժվժիկա, հապա դու այրուն շատ ես սիրում, Նիկոլ, բայ չա եղե։ Թող լինի էլի, անդաց են օրական ինչքան սպանություններ են լինում, բա դրա համար է գարան այրունով տժվժիկը քեզ շատ է դուր գալիս։ Էս ինչ վիճակա։ Տիկին Ադանայանը ծակված լինի սրանց։ Այս իշխանության օրոք աղմկահարույց դեպքեր է եղել, մենք դրանց միշտ անդրադարձել ենք Ազատ գյուղի զինվորականների դեպքը, Փարաքյարում վերջերս, Աբովյան քաղաքում Սարգիսի սպանությունը, մանկապղծության դեպքերը։ Տեսեք, այս ցեշ թվարկված հանգամանքները այնքան ողբալի են, այնքան դրանցից հասարակության մեջ առաջացել է այնքան ծանր զգացողություններ, որ ակնհայտ է, չէ, որ իրավապահ համակարգը զրո մակարդակի է։ Այսինքն այնքան է բաց թողնված, այնքան են զբաղված Նիկոլին բանանելու, պաշտպանելու, Նիկոլի հետևից գնալու, որպես զորք են տարել, այս Նիկոլի անձնական զորքն է տարել։ Այնքան են զբաղված քաղաքական գործերի քննություններով, այնքան
մարդու են կալանքի տանում, ձերբակալության տանում, գործեր քննում, քննիչները սխտվել են բանանելով, որոշումներ կայացնելով, մեղադրանքներ առաջադրելով։ Ես գիտեմ ու կան ծանոթներ, որոնք ասում են, որ մենք մեռած ենք ու թաղած չենք, գիշեր-ցերեկ նստած ենք, մեղադրանքներ են գրում, մեղադրանքներ են ուղարկում դատախազություն։ Բա եղավ։ Բա իհարկե բնականաբար այսքան պիտի շատանա։ Կամ եթե օրինակ լրագրողը չբարձրաձայներ մանկապղծության թաքցրած, ենթադրյալ թաքցրած գործը, այո, դա փորձել են թաքցնել։ Հետո դա այան չէր ելնի, չէ՞, ի հայտ չէր կա, չէ՞, այդ ամեն ինչը։ Բա պիտի ինչ անենք հիմա այդ իրավապահ մարմինների համար էլ մի հատ էլի վերահսկողություն ա պետք։ Այո, պիտի մարդը ինքը գնա իր գործի հետևից, հա, պետությանը ստիպի, պետության ներկայացուցիչ ստիպի, որ ինքը աշխատի, բա սա երկիր է, բա դու ղեկավար ես, բա դրանք աշխատավարձ են ստանում, բանը պարգևավճարներ են ստանում, քննչական կոմիտեի Արթուր Պողոսյանը, ոչ չգիտես սաղա թե մեռած, իմ համար ինքը մեռած է, որովհետև ինքը լիքը քրեատատավարական նորմեր է խախտել ինձ մոտ անձամբ ինձ հետ կապված քրեական գործերով ու իր համար հանգիստ ինջուտուրան նստել է, յանի ինչ ուզում ես արա, կամ բանը Աննա Վարդապետյանը, բացա դատախազը, հա, քաղաքական պատվերներ կատարող կին է ինքը։ Այդ գլխավոր դատախազությունը դատախազություն չի, դա ԿՊ գրասենյակ է։ Ինձ համար կոնկրետ ես այն կարծիքին եմ, որ Աննա Վարդապետյանը ԿՊ գրասենյակի ղեկավարը։ Բոլորը այդտեղ զբաղված են այդ գործերով։ Կամ ապօրինի ծագման գույքի, չգիտեմ ումա գնում այդ գույքը բռնագանձելուց հետո անհայտ է, մենք չգիտենք ինչ ա լինում, կամ էլ սկսում են քաղաքական պատվերներ կատարել մարդկանց կալանավորել։ Լավ է, երեք սրբազանին բաց թողեցին, Բագրատ Սրբազանին, փառք Աստծո, որ այդ տարիքով մարդուն տարել եք, ինչի համար եք կալանավորել, ինչ սուտի բաներ հորինեցիք, ինչ տեսանյութեր ու ձայնագրություններ մոգոնեցիք, ինչեր հրապարակեցիք, Աստված գիտի ինչեր ասի, որտեղ կեղտոտ եք, պիտի անպայման կեղտոտ բաներ գցեք մարդկանց ծուտ ու ծամոց դառնա, որ մարդիկ սկսեն մտածել, որ այո, իշխող կուսակցությունը ղեկավարը ճիշտ ասում, հələ տեսեք ինչ ձայնագրություններ կա։ Փառք ու պատիվ վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Վազգեն Ռշտունուն, նա կատարյալ մի այլ կարգի օբյեկտիվ, պրոֆեսիոնալ եւ մարդ դատավոր է, բնականաբար նա էլ պիտի խափանման միջոց կալանքը փոխել, չնայած տնային կալանք հետվեր, այնուհանդերձ հələ Նիկոլի սրտով չեն կարա միջև վերջ չգիտեմ ինչ անեն, բայց ինքն այն դատավորներից ա, որ երբեք պատվեր չի կատարի, երբեք։ Լավագույն դատավորներ մենք ունենք, ինչպես նախկինում են եղել լավագույն, այնպես էլ հիմա են պահպանել իրենց դատավորի բարձր կոչումն ու մարտտեսակը, դրա համար բնականաբար ով պիտի լիներ։ Դե առաջին ատյանում Մասիս Մերկոնյաններ կան, Արմեն Թանելյանն էլ հասավ վերաքննիչ դատարանի նախկին դատավոր ՊԴԽ, բա ինչ պիտի լինի, սենց պիտի լինի, փառք ու պատիվ Վազգեն Ռշտունուն։ Այս առումով մեկ այլ հանգամանք միտքս ընկավ։ Դրա մասին խոսենք, հարգելի հայրենակիցներ, նորանտապանը կրկին եթեր, Մետիկին Ադանալյան զանգ ունենք, լսենք, որից հետո շարունակեք, հա ձեր միտքը։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք, եթերում եք դուք։ Okay, դիգե բարի ես ողջունում եմ մեր ուժին։ Ես Hello։ Լսում ենք, խոսեք դուք։ Okay, ես ողջունում եմ մեր ուժին, ինքը շատ ազնիվ կին է։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ, որ երկու խոսքով ես միշտ հարգել եմ քեզի, որովհետև դու լավ ազնվորություն ես եւ արդարության համար պայքարող ես իս նման։ Ես եմ արդարությունը փնտրող։ Ու ցանկանում եմ քեզի, որ դու հասնես քո նպատակին, իմ մի բան եմ ուզում ասեմ ձեզի, եւ իրականություն, այդ Փաշինյանը, յա բաղը, յա միսորը փախնելու է երկրից, կանգնեցրեք այդ ամբողջ օթարավները, ինքը փախնելու է, ինքը ուրիշ հնար չունի, ինքը չի տրվելու, եւ ուզում եմ մի բան էլ ասեմ, ձեր միակ որդու ճշմարտությունը, որ իմանանք, ով է սպառն է, ովքեր են, էդի միան դոգը կանի, ու ես իրան կառաջարկեմ, որ այդ հարցով զբաղվի, որ ձեր տղայի սպառության համար։ Շնորհակալ ենք զանգի համար, շնորհակալ ենք, լավ, ես ստիպված եմ ընդհատելու, որտեվ ժամանակը քիչ է, որ հասցնենք պատասխանել։ Ես համաձայն եմ։ Ես ներողություն եմ խնդրում, որ ընդհատեցի, բայց արդեն ոչինչ, արդեն հասկանալի է խոսքը։ Բնականաբար ես համաձայն եմ, հա, զանգ կատարողի գաղափարների հետ, որ Նիկոլը փախնելու է, բոլորն են ասում այդպես, եւ նաեւ առաջարկը, որ փակեք բոլոր օդանավակայանները, որպեսզի նա չկարողանա փախչել, ես կարծում եմ, որ ցանկացած լուրջ տեխնացուի ընտրվելու դեպքում, ես կարծում եմ, որ կունենան նաեւ այդ պլանները, հա, ի վերջո, ինչպես կարող է այս
մակարդակի այս շարավղի մեծության հանցավոր արարքներ ենթադրյալ հանցավոր արարքներ թույլ տված անձը ուղակի հենց այնպես հավաքի իր ողջեն կապի, հավաքի իր վեշերը ու հենց այնպես գնա ասենք այն երկիրը, բայց ինքը չի խուսափում պատասխանատվությունից։ Ինքն Ադանալյան միշտ ասում է այդ գնդակահարության պատի տակ պատրաստ է կանգնելու։ Գիտեք, դա իր հեշտական դերասանությունն է, որովհետև ինքը ուզում է այդ կերպով հավատներ շնչել մարդկանց, դա իր մանիպուլյացիաներն են, իր հեշտական այդ հավատներ շնչելու ձևականություններն են, իր ձևերը լավ գիտեք արդեն անգիր սովորել ենք։ Դրա համար ինքը այդ բանն է ցույց տալիս։ Հələ մի հատ ինքը այդ իր վրա կախված վտանգը մի հատ կա, շատ դուր չէ հույս ունի, որ ինքը կարա վերընտրվի, բայց եւ հանկարծ վրան կախվեց այդ ծանր վտանգը, որ ինքը զգա, որ всё ինքը ճողոպրելու է, այդ ժամանակ ինքը կդառնա կուրկուրի ցակ։ Այդ ժամանակ ինքը կդառնա ուրիշ Նիկոլ, բայց ինքն էլ ունի իր պլանները, նեն չի որ Նիկոլը չի մտածում իր պլան բան։ Ինքը շատ լավ մտածում է, որ կարող է եւ ի հանգամանքները դասավորվեն այսպես։ Կարող է այն մարդիկ ովքեր խոստացել էին Ալիևը բան, որ իրան պատժկա են անում, աջակցում են իրան, որ ինքը պիտի ընտրվի եւ այլն գումարներ են փոխանցել, այն Վենսերը, Ռուբիոները, որ գալիս են գնում են, ճիտ ու վիտ են անում, բաներ են անում։ Կարող այն որ ասում են կարող է վարունգը թարսփուսնի, ասես մի հատ բան կա, չէ, ժողովրդական։ Կարող խիարը թարսփուսնի, ու այս անգամ Նիկոլը հասկանա պլան B-ի դեպքում ինչ պիտի անի, ես չեմ կարծում որ ինքը նախատեսած չլինի ինչը նաեւ երևաց իր Աննա Հակոբյանի հետ այդ քաղաքացիական ամուսնալուծության հետ կապված այդ շոուի մի մասը որ հետո միացան Գյումրիում գնացել էր Քարոզարշավի, նենց որ այդ ամեն ինչը իրանք այնքան լավ են մտածել, եթե երկիրը դնում են ու սենց գլխի վրա շուռ են տալիս, սրանց տակից ամեն ինչ կարա դուրս գա, իրանք շատ վտանգավոր մարդիկ են, այդ որ սենց միամիտ մանկական բաներ անում, կուկուրուզա ուտում, չգիտեմ ինչեր է անում, իր այդ պարզությունն ու մանկամտությունն է ուզում ցույց տա, թե ինքը ինչքան անվտանգ է ինքը տեսեք պարզունակ մարդ է, ժողովրդից է եւ այո, ինքը նույն անձն է, տեսեք ինքն է սովորական մեր նման բան ավելորդ sense որ բուրժուական որ բանես չկան ինքը հասարակ մարդ է բայց դա դրանով ուզում ասում ինքը ինչքան միամիտ ու ժողովրդի ծառը մարդ է իրանից վտանգավոր բան չսպասեք բայց զուգահեռ ինքը այնքան վտանգներ անում այդ խապած մասը մնում է ժողովուրդի այդ խապած մասի տակ վտանգը չի տեսնում վտանգը տեսնում են այն մարդիկ ովքեր որ շատ ավելի շփվել են իրավաբան համակարգի հետ քաղաքական գործունեության հետ ավելի ուրիշ հաշտակներում շփումներ են ունեցել դրա համար մարդիկ անմիջապես հասկանում են որը որանց է թե չէ իրա ձևերը բաներ սրանք բոլորը շոուներ են իրավաբան համակարգի հետ կապված որ ասում են քաղաքականությունը կապ չունի ունի իրավաբան համակարգի գործունեությունը ուղիղ անմիջական պատճառահետևանքային կապն է քաղաքականության հետ որովհետև երկրի այն ղեկավարը ով բավարարված չի ֆինանսապես ուտելով չի հագենում այս մարդը ուտելուց ուտում չի կշտանում անհակ ուտելով է տարված այս մարդու ստամոքսն է անընդհատ գործում եթե մարդու ուղեղը իր ստամոքսի կողմն է խիղճը մեռնի մի բաներ պակաս կեր վախենում ես այս սեղանը հավաքեն տանել ուրիշ տեղ էլ սեղան կա այս ուտելու տրված մարդը չի կարա ուրիշ բանի մասին մտածի դրա համար ինչքան էլ որ փորձեն շեղել, ինչքան էլ որ փորձեն ուրիշ կերպարանքով, ուրիշ լույսերի տակ ներկայացնել, միևնույն է մենք հասկացել ենք ինքը ով է։ Ինքը հասարակ մարդ չի, ինքը ուղարկված մարդ է։ Ինքը եկել է աշխարհաքաղաքական ճաշակը, ախորժակը բավարարելու նրանց, ովքեր իրան ուղարկել են։ Դրա համար է Սերժը ինչի համար ասեց, ես սխալ էի, Նիկոլը ճիշտ։ Բայց այս վիճակն էր ստեղծվելու, Սերժը շատ լավ գիտեր ու շատ հաճույքով հանձնեց երկիրը Նիկոլին, ինքը շատ լավ գիտեր։ Սերժի ԱԱՑ-ն տեղյակ չէ ինչ խմորումներ էին ներսում կատարում, բա հիմա երկու հոգի փորձեն խլբալալ, մի սենց ոստիկանը ինչքան մեքենա բան երթուղու վրա փողոցում սա կանգնացում են զենք զինամթերք, մանկալիս, կաշառք են գտնում, ձայնագրություններ են հանում, էս են հանում են, իրանց համար ձայնագրություններ են հանում, իրանց համար լսում, իրանց համար ուրախանում են, բա այդպես բաներ եք անում, բա Սերժ քո ԱԱՑ-ն այդքան քնած մեռած էր, որ սրանք գնում էին դասապատրաստումների, վարժանքների, որ կային տմտփուան էին, որ կային սենց թմբուկներ խփեին, չգիտեմ, ծափեշտային, բա դու չգիտեիր Սերժ Սարգսյան։ Հիմա էլ թփրտում եք ուզում եք բաներ անեք, ժողովուրդը զզվում է ձեզանից։ Ու ձեզանից զզվելով ժողովուրդը իրան նետեց Նիկոլի գիրկը։ Դու արեցիր Սերժ Նիկոլին դու ես բերել։ Դրա համար էլ այսօր այս վիճակն է, այսինքն, որ ասում են ցուկը այն քխից էր հոտած, այն քխից հոտած ա եղել մեր ցուկը։ Դե որ Սերժը կա, լավ լրվի, իրա լրումն առնի, իրա կողքը բոլորը սաղին լավ նայի պրսնի, հետո ասի խփել եմ ու պետք է խփեմ։ Բա չէ իր ասում Սերժ ինքն էլ է, այմա Նիկոլն էլ է ասում։
Պարացի նույնը չի ասում, բայց ուզում է վերընտրվի։ Այսինքն այս երկրի հետ ով եկավ մի բան արեց, ով եկավ ինչ ուզեցավ արեց, ում գլուխին սեղմեց իր դիվանագիտական հարաբերությունները պահպանելու չգիտեմ ինչի համար, ով ինչ ուզեց արեց։ Սերժը լռումն առավ գնաց, Նիկոլին բերեց, ասեց թե գնացեք վայելեք, ինձանից զզվում եք, որ ասում են եթարը գնաց, պետարը եկավ, այս պատմությունն է։ Դրա համար այն չի, որ այս ամիջս անմեղ ֆոնի վրա է, ոչ, սրանք ունեն խորը արմատներ, սրանք ունեն խորը արդեն պատվիրատուներ, գործակալներն խնդրեմ, տեսեք։ Բա Նիկոլն ով է, սաղին գործակալ է ասում։ Լրտեսներ։ Լրտեսը գործակալ ես էլի։ Ալիևի գործակալն ես, իմ պատկերացմամբ Ալիևի գործակալն ես, Ալիևի ինչ ասում անում եք։ Իդեպ սահմանադրությունն ինչ եղավ, Ալիև ասի միտքս ընկավ, բա սահմանադրությունը ասել էր փոխեք, չէ, վտանգ կա Ադրբեջանի նկատմամբ, քանի կա եկեղեցուց վտանգ կար, անկան եկեղեցու գլխին ինչ օին ասես խաղացին, պատարագները խապանեցին, կալանավորեցին բաներին, հոգևորականներին, այն Աշակ Սրբազաններ, եթե չեմ սխալվում, եթե կսխալվեմ ուղեք ինձ։ Տեսանյութ էին հանել, քերակնոջդ գնալ տոմփիչ, գիտեմ ինչ արա, խաղ ու խայտարակ էին ուզում այդ խժմարտուն անի։ Հետո պարզվեց, որ տեսանյութում ինքը չի։ Փորձագիտական եզրակացություններ եկել, չգիտեմ ինչ եկել, բայց դուք խայտարակ եղաք։ Զգացվեց, որ դուք շարլատան եք։ Դուք կեղծիքներով փորձում եք մարդկանց արատավորել։ Հետո մյուս հոգևորականների հետևից ընկան, բան էին կարգում, կաթողիկոս էր կարգում ինքն իր արևին, չգիտեմ ու մեջ կտել այդ որ մարզի, որ եկեղեցուց ու մեջ կտել բերել էր սարք մեջ կաթողիկոս, չգիտեմ, սատանայական ծեսեր էին անում։ Բա սրան ով կվերընտրի, մի հատ կարակ ասեք, ձեր հոգուն մեռնեմ, սրան ո՞նց կարան ընտրեն որպես վարչապետ, ամեն բան տնենք կողքի, ամեն մարդու գործը տնենք կողքի, նայենք զուտ երկրի նկատմամբ իր ունեցած վերաբերմունքից, եկեղեցու նկատմամբ, կրթության նկատմամբ, բա ինչ ես հայոց պատմությունը հանում Հայաստանի պատմություն սարքում, Հայաստանը փոքրացրել ես, սարքել ես նշան, խփել ես դոշից, ֆրֆռալու ման ես գալիս, բայց Հայաստանը Սարքես Հայաստանի պատմություն, որ այդ քո կերած տարածքներով, այդ վաճառված տարածքներով դառնա Հայաստանի պատմություն, հա, քարտեզների պես լավ բան ես արել, առլիս ցուցադրելով ման ես գալիս, դրոշ ես սարքել քեզ։ Այս հիմա ԱԱՑ-ն հիմա չի տեսում, ԱԱՑ-ն իր հետ է, չէ՞։ Այն ժամանակ էլ բանի Սերժի հետ էր ԱԱՑ-ն։ Հո չեն կարող անցնել իրանցից։ Բնականաբար համատեղ իրանք համագործակցում են։ Այնպես որ մեր երկրի ներսում է այս ամեն ինչը։ Դրա համար Թումանյանը լավ էր ասում, որ ներսից պիտի փոփոխությունը լինի։ Դա աստված լինի այդ փոփոխությունը։ Ես չեմ կարող պատկերացնել ոնց է լինելու, ով էլ որ կա ինչ դժվարությունների միջով անցնելիս, ամեն ինչը շտկելը, ոնց որ տունը քանդես ու զրոյից սկսես։ Արգելի հայրենակիցներ, նոյատապանը կրկին եթերում է։ Տիկին Ադանալյան, փորձենք արդեն ամփոփել, ինչի մասին չենք խոսել, որ կուզեիք ներկայացնել։ Ամեն դեպքում մենք խոսում ենք իրավունքից, օրենքից, արդարությունից։ Այո, իշխող քաղաքական ուժին զուգահեռ տեղի ունեցող իրավական գործընթացները շատ համահունչ են իրար։ Ես խոսեցինք սահմանադրությունից, քիչ առաջ նշվեց այդ մասին, ասում են մինչև ընտրությունները սահմանադրությունը պատրաստ կլինի։ Սրճպուի Քայլյանն էր, չէ՞ ասում, որ մինչև ընտրությունները մենք ժողովրդին կներկայացնենք սահմանադրությունը ամբողջ բովանդակությամբ պատրաստ կլինի։ Մարտ ամսին ասում էին, որ շուտով պատրաստ կլինի։ Հիմա ինչ եղավ այդ սահմանադրությունը, Սրճպուի Քայլյան, դու չէիր ասում, որ պատրաստ կլինի ընտրություններից առաջ, դու էլ ես սուտ ասում, փաստորեն տիրոջդ նման ճակերտներով։ Բա ուրա, բերեք հələ տենանք։ Ով չգիտի, որ հրճագագրի հետ կապված բան ա եղել, ով չգիտի, որ վիրահատել եք սահմանադրությունը, ձեր համար անպետք օրգան ա եղել, հանել կույր աղիքներ, հա, հրճագագիրը։ Աստված գիտի ինչ հոդվածներ են արել, ինչ են արել, որոշակի հրապարակումներ եղան, հա, որոշակի տեղեկություններ, բայց այնուհանդերձ երևում է, հա, որ սահմանադրությունը հարմարեցված է Ադրբեջանի գաղափարներին, որպեսզի այս մարդիկ չնեղվեն եւ չմտածեն, որ մենք իրենցից տարածքային պահանջներ ունենք, սա է ամբողջ խնդիրը։ Սրճպուի Գալյան ասեցի, միտքս ընկավ մեկ այլ հանգամանք, վերջերս ՊԴԽ-ում կարգապահական վարույթ հարուցելու միջնորդություն է ներկայացրել Սրճպուի Գալյանը, վերաքննիչ քրեական դատարանում դատավոր կա Ռոբերտ Պապյան, իրավապահ համակարգի հետ գործ ունեցողները կիմանան, շատ լավ դատավորով, նախկինում Շենգավիթ վարչական շրջանում էր դատավոր, Սրճպուի Քայլյանը միջնորդություն է ներկայացրել ՊԴԽ, որ կարգապահական պատասխանատվության ենթարկեն, հեսա կասեք դատավորներից ազուտ խոսում, բայց ինչ անեմ, լավ դատավորներ կան, որ պիտի ասես։ Իհարկե մերժել էր ՊԴԽ-ն, կարգապահական վարույթ չէր հարուցել, ինչի համար եմ այս օրինակը բերում, որ փաստորեն լավ դատավորները հալածվում են, հա, Սրճպուի Քայլյանի կողմից, այդ վերջինին անցյալ տարի, մի քանի ամիս առաջ, այդքան էլ անցյալ տարի չէր, գրություն էր ուղարկվել, որ դատավոր Հայկ Իսրայելյանը 1 տարի դատական նիստ չի անում սպանության գործով, որպեսզի վաղեմության ժամկետները սպառի։ Սրճպուի Քայլյանը
Դե գիտեք, ԱԺ-ի մի ծամոն էր ծամ, եւ պատկերացնում ծամոն ծամելով այնց այդ գրությունը ուղարկել, ոչ թե իրենց լիազորությունների մեջ չի մտնում, բայց Ռոբերտ Պապոյանին միջնորդություն ես ներկայացել, որ կարգապահական պատասխանատվության ենթարկի։ Հետևաբար դու թիրախավորել ես լավ դատավորին։ Սրբուի Գայլյան, դու Ռոբերտ Պապոյանի ձեռքերին անգամ ջուր չես կարող լցնես։ Նա այնպեսի անցած ճանապարհ ունի, այնպեսի դատավոր է։ Ես ներկա եմ եղել, ես իր մոտ գործ եմ ունեցել եւ այնպեսի դատաքննություն ավարել, պաշտոնատար անձանց վարկանական բերելա դատարան ոչ մեկը չեն խուսափել գալու հարցակնելուց ու այնպեսի դատաքննություն անցկացրել, որ զարմանալ կարելի է, ապրել է ինքը գործով, գործին օբյեկտիվորեն ընթացքա տվել։ Դու կարաս Ռոբերտ Պապոյանի ձեռքերին ջուր լցնես, ընդամենը անուն տաս Սրբուի։ Այդ անունիդ հետ կապված քո մոտ ոչ մի բան չկա։ Սա է այս իշխանության բանը հետամուտ լինելը, թե ում հետ ոնց կարա վարվել։ Պատվես չի կատարել, դրել են տենան ինչ կարան, լավ դատավորներ դիմում գրեցին, գնացին։ Այս ԲԴԽ-ի գործունեությամբ էլ զարմացա, թե ոնց եղավ, որ Սրբուի Գայլյանի միջնորդությունը մեժեցին։ Դա սա շատ լուսավոր փաստ է պիտի արձանագրվի այս փաստը, որտեղ սա պայծառություն է ինչ որ այս ԲԴԽ բանում իրանց համակարգում։ Նշեցիք նաև 15 զինծառայողների մասին, ես այդ մի փոքր հետ գնամ, որ ինձ համար միշտ նշել եմ, թե ինչ մեծ ցավ է այս երեխաներին, զինվորներին այրելը, այո, կասկածելի պայմաններում, Նիկոլի տված ցուսմունքով, 1 կոֆեի բաժակ բենզինով, թե դիզվառելիքով, չգիտեմ ինչով, վառեցին այս երեխեքին։ Ու հիմա դատաքննություն ա գնում, ես հետևողականորեն նայում եմ այս դատաքննությանը, ես տեսնում եմ, թե ինչ հակասական իրավիճակ է ստեղծվել, վկաների ցուսմունքները, այդ անձը ում կալանով մեղադրյալը ներկապային այդ անձի պահվածքը, պարզա չէ, որ ստեղ ինչ որ բան են չի։ Դրա համար ես կուզենայի նշել հետևյալը, եթե ես ասեմ, որ ընտրելու եմ ինտիմատիժ տեխնացուներից որևէ մեկին, ես չեմ ասում ում, ես հենց դերևս մտածում եմ, դերևս մեկ օր կա, վաղը լռության օր է, Կիրակի օր ընտրության օր է, ես դերևս մտածելու եմ ժամ ու րոպե, թե ում ընտրեմ ինտիմատիժ տեխնացուներից, բայց այնուհանդերձ, եթե որևէ ինտիմատիժ տեխնացու ընտրվեց ու իրա օրոք այս 15 զինվորների վարվելու իրական օբյեկտիվ հանգամանքները չպարզվեց, իմ տղայի սպանության գործի իրական հանգամանքները եւ մնացած բոլոր հանցավոր շղթան չպարզվեց, սրանք չենթարկվեցին քրեական պատասխանատվության բոլորը եւ իրավական համակարգի հանցավոր կարկառուն դեմքերը սկսած քննիչներից վերջացրած դատախազներով ու դատավորներով, սրանց պաշտոնեական ենթադրյալ հանցագործություններ չարաշահելու դեպքերով չենթարկվեցին համապատասխան քրեական պատասխանատվության, ես կասեմ, որ դուք Նիկոլ եք։ Ես ուրախ կլինեմ, որ երկիրը զարգանա, ով չի ուզի, ես ուրախ կլինեմ, որ տնտեսությունը զարգանա, ես շատ ուրախ կլինեմ, որ աղքատությունը վերանա, ես շատ ուրախ կլինեմ, որ մեր երկիրը բարգավաճի եւ մարդիկ ապրեն հանգիստ, խաղաղ, առանց միմյանց ատելու, առանց իրարից պառակտվելու, իրար հոշոտելու, սպանություններ չլինեն, վերանան այդ ամեն ինչը, մարդիկ ապրեն հասարակ հանգիստ, մարդու կյանքով։ Ես շատ ուրախ կլինեմ, ես էլ դրանցից մեկն եմ, բայց եթե այս քրեական գործերը եկող տեխնացուն ուշադրություն չդարձրեց այս ամեն ինչին, արտահայտության ոլորտը չհասցրեց կատարյալ մակարդակի, այս հանցագործներին չհանեց դուրս շպրտեց, գլխավոր դատախազության դսի դրան շեմի շնից բռնած պիտի մաքրվի դատախազությունը, այն դրան շունը անգամ այդտեղ չպիտի նստի, այդպես որ վարակված այդտեղ։ Եթե այս ամեն ինչը կաշկի չբերվեց, ես էլի եմ ասում, ով էլ որ լինի այդ տեխնացուն, էլի գնալու եմ հրապարակ, ես չեմ սպառնում եւ օբյեկտիվորեն իմ հետակա գործողությունների մասին եմ հայտարարում։ Ես կասեմ, որ դուք Նիկոլ եք, այսքանը։ Տիկին Ադանալյան, շնորհակալություն եմ հայտնում Ես եմ շնորհակալ։ այսօրվա հաղորդման համար, կհանդիպենք արդեն ընտրություններից հետո։ Շատ լավ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։